Սիրելի պարոն Հովակիմյան, վերադառնալով ընտրական գործընթացներին, 18 թվականից հետո Հայաստանում տեղի են ունեցել թե համապետական եւ թե թիմ ընտրություններ։ Դրանք չեն բողոքարկվել։ ՔՊ-ն տեղ-տեղ հաղթել է, տեղ-տեղ պարտվել է եւ սա ժողովրդավարության նշան է։ Սա կարևոր ցուցանիշ եւ ուղերձ է մեր հասարակությանը, որ ՔՊ-ն չի եկել իշխանության ամենտեղ իշխանություն ունենալու համար։ ՔՊ-ն եկել է իշխանության, որպեսզի պաշտպանի քաղաքացու քվեն։ Եվ ես ակնկալում եմ, որ գալիք ընտրություններում դուք ձեզ տրված լիազորությունների շրջանակում պաշտպանելու եք ժողովրդավարությունը, որովհետև, պարոն Հովակիմյան, այն ուզում են մեզանից գողանալ, այն այս դպրոցականներից ուզում են գողանալ։ Ուղղորդվում են ներսից ու դրսից։ Խնդրում եմ անել ամեն բան ձեր լիազորությունների շրջանակում, որպեսզի մեր ժողովրդավարությունը մեզնից չգողանան, որպեսզի Հայաստանի Հանրապետության անկախությունը մեզնից չգողանան, որպեսզի գալիք 5 տարիների ընթացքում մենք կառուցենք դպրոցներ, մանկապարտեզներ, ենթակառուցվածքներ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը լինի հզոր ինքնիշխան պետություն։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։